Հայաստանում եւ Հանրապետության տարածքից դուրս կատարված գործողումներն այսուհետ կվճարվեն օրապահիկի տեսքով։ BDO Armenia ընկերության ավագ խորհրդատու հաշվապահ Անի Վարդանյանը մեզ համար մանրամասնել է, թե որքան է կազմում օրապահիկի հատուցման գումարները, ինչպես պետք է դրանք փոխհատուցվեն եւ ինչպես են հարկվում։ Գործողումների ընթացքում գործատուն ինչ փոխհատուցումներ պետք է կատարի իր աշխատակիցներին։ Գործողումը դա գործատուի կողմից աշխատողի աշխատանքի հիմնական վայրից դուրս որոշակի ժամկետով մեկ այլ վայրում աշխատանք կատարելու հանձնարարություն է։ Գործողվող աշխատողին հատուցվում են օրապահիկը, գիշերավարձը, ճանապարհածախսը, գործողման հետ կապված այլ ծախսեր, իհարկե հիմնավորող փաստաթղթերի առկայության դեպքում։ Մինչև 30 կիլոմետր հեռավորությամբ աշխատանքի հիմնական վայրից գործողվելու դեպքում աշխատակիցին հատուցվում է միայն ճանապարհածախսը։ 17 թվականի մայիսի 13-ին ուժի մեջ մտավ կառավարության 2335N որոշման փոփոխությունը, համաձայն որի 30 կիլոմետրից ավել հեռավորությամբ գործողվելու դեպքում ՀՀ տարածքում աշխատակցին պետք է փոխհատուցվի օրապահիկը եւ ճանապարհածախսը։ Մինչդեռ նախկինում փոխհատուցվում էր միայն ճանապարհածախսը։ Գործողվող աշխատողին գործողման ծախսերի հատուցումը պետք է կատարվի գործողում մեկնելուց առնվազն 1 օր առաջ գործողման հրամանի հիման վրա, որտեղ պարտադիր պետք է նշվեն գործողման մեկնելու եւ վերադառնալու օրերը, նպատակը եւ այլն։ Գործողումից վերադառնալուց եւ աշխատանքի ներկայանալուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում աշխատակիցը գործատուին պետք է ներկայացնի գործողման հաշվետվությունը, հիմնավորող փաստաթղթերը, գործողման վկայականը այն երկրների համար, որտեղ այն պարտադիր է։ Իսկ գործատուն դրանից հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում պետք է հաշվարկը կատարի և աշխատակցին վճարի հատուցման ենթակա գումարը։ Ինչպես են կատարվում փոխհատուցումները օտարերկրյա գործողումների դեպքում։ Օտարերկրյա պետություններ գործողվելու դեպքում գիշերավարձի ծախսերը հատուցվում են փաստացի կատարված ծախսերի հիման վրա հիմնավորող փաստաթղթերի առկայության դեպքում, իսկ դրանց բացակայության դեպքում կառավարության սահմանած չափերի 70%-ի չափով։ Գիշերավարձի եւ օրապահիկի ծախսերի հատուցումը կատարվում է կառավարության սահմանած նվազագույն չափերով, որոնք պետական հիմնարկների աշխատակիցների համար նաեւ առավելագույն չափեր են։ Օրինակ ՀՀ եւ ԼՂՀ տարածքում գործողվելու դեպքում 1 օրացուցային օրվա համար օրապահիկի նվազագույն չափը սահմանված է 3000 դրամ, որը պետական հիմնարկների աշխատակիցների համար նաեւ առավելագույն չափ է։ Եվ պետք է նշեմ, որ գործատուի կողմից կառավարության սահմանած նվազագույն չափերից պակաս օրապահիկ տրամադրելու դեպքում յուրաքանչյուր գործատու պետք է գիտակցի այն ռիսկը, որ աշխատակիցը ցանկացած պահի կարող է բողոքել եւ պահանջել իրեն հասանելի օրապահիկի պակաս վճարված գումարը։ Եկամտային հարկով հարկման տեսանկյունից ինչ առանձնահատկություններ կան։ Գործող օրենսդրությամբ եկամտային հարկի մասին օրենքի համաձայն եկամտային հարկով հարկման ենթակա չեն ՀՀ եւ ԼՂՀ տարածքում գործողվելու դեպքում օրապահիկի գումարը առավելագույն է 8000 դրամի չափով, իսկ նոր օրենսգրքով այդ գումարը դարձել է 12000 դրամ։ Գիշերավարձի եւ ճանապարհի ծախսերը կառավարության սահմանած նվազագույն չափերով, անկախ հիմնավորող փաստաթղթերի առկայությունից։ ՀՀ տարածքից դուրս գործողվելու դեպքում եկամտային հարկով հարկման ենթակա չեն ՀՀ կառավարության սահմանած օրապահիկի նվազագույն չափերը չգերազանցող գումարները, անկախ փաստաթղթերով հիմնավորված լինելու հանգամանքից։ Իսկ գիշերավարձի ծախսերը փաստաթղթերով հիմնավորված լինելու դեպքում, իսկ այդպիսի փաստաթղթերի բացակայության դեպքում դրանց 70%-ի չափով։ Պետք է նշել, որ կառավարության սահմանած գործողման վճարները գերազանցող գումարները պետք է գումարվեն տվյալ աշխատակցի հատուցման վճարման ամսվա աշխատավարձին եւ հարկվեն ընդհանուր կարգով, այսինքն սանդղակով։ Իսկ ինչ առանձնահատկություններ ունենք շահութահարկով հարկման տեսանկյունից։ Գործող օրենսդրության մասնավորապես շահութահարկի մասին օրենքով համախառը եկամտից նվազեցման ենթակա են գործողման ծախսերը, սակայն կան սահմանափակումներ, որոնք տարածվում են մասնավորապես ՀՀ տարածքից դուրս գործողումների վրա։ Գործողումների ծախսերը նվազեցվում են հաշվետու տարվա համախառը եկամտի 5%-ից ոչ ավել չափով։ Օրապահիկի գումարները կառավարության որոշումներով սահմանված չլինելու դեպքում առավելագույնը 25000 դրամի չափով, նոր օրենսգրքով այդ գումարը դարձել է 30000 դրամ, իսկ կառավարության կողմից սահմանված լինելու դեպքում կառավարության սահմանած նվազագույն չափերով։ Եթե ծառայությունների մատուցում է կատարվում ՀՀ տարածքից դուրս, այդ դեպքում
պատվիրատուի հետ կնքված պայմանագրով, երկողման իրեն հաստատված նախահաշիվներով հատուցման ենթակա գումարները այդ ծառայությունների դիմաստացման ենթակա առանձնացված լինելու դեպքում գործողման ծախսերը նվազեցման ենթակա են հատուցման ենթակա եկամուտների 80%-ից ոչ ավել չափով։ ՀՀ տարածքում գործողումների դեպքում օրապահիկի գումարները նվազեցման ենթակային համախառը եկամտից առավելագույն է 8000 դրամի չափով, նոր օրենս գրքով դա դարձել է 12000 դրամ, անկախ փաստաթղթերով հիմնավորված լինելու հանգամանքից։ Եվ պետք է նշեմ, որ միայն օրապահիկի ծախսերն են, որոնք համախառը եկամտից նվազեցվում են, անկախ փաստաթղթերով հիմնավորված լինելու հանգամանքից։ Մյուս բոլոր գործողման ծախսերը պարտադիր պետք է լինեն փաստաթղթավորված։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։